Բարև ձեզ, աշխարհով մեկ իմ ամբողջ հայ ազգ։ Երկու տողով կուզեմ ներկայացնել վաղը թե ինչ է ուզում անի այս շիզոֆրենիկը։ Ժամի 1-ին հրավիրել է խաչակրաց քայլարշավ։ Հասկանում եք նրա ուզածն ինչ է։ Երկիրը տապալված է պարտքերի մեջ, ինվեստիցիաները սաղ հետ են քաշել, ձունը փակել է, գյուղերի չեն կարում մաքրեն, ժողովուրդը սովից մեռնում է, էս սաղ պրոբլեմների հետ էս մարդը բերել է իրա դավաճան, հուդա եպիսկոպոսներին 7-8 Կճույանին։ Կճույան, ուզում ես հիշացնեմ քեզ Պետերբուրգի Ամերիկայից որ Մարալն եկել էր դիսկոտեկայում ինչ էիր անում, երկար լիմուզինի մեջ ինչ էիր անում, գլուխդ որ դեիր մցրել, ինչ էիր անում։ Կճույան, դու խելքդ հավաքի գլուխդ, այտենց այդ կախած, որ եթե մեզ ստորագրում ես, այն խեղճ մարդուն բոմժ սարքիր, տարար դրիր 10 միլիոն փող վեկալար տարար կերար, արա դուք այ հիվանդներ, ինչ եք ուզում եկեղեցուց։ Փաշինյան, ես ոնց որ ասել էի, ամոթ հա, ամոթ, զանգում եք արդեն, այնքան եք ունիժատել է, վարսավիրներին հրավիրում եք վաղը խաչակրաց քայլարշերթի, ասում եք, եթե չգաք, ձեր վարսավիրանոցը կփակենք, ասում եք, զանգում եք ձեր սաղ չինովնիկներին, միլիցիքին շորեր ես տվել, ասել ես գրաժդանսկի հագնվեք արեք։ Արա դու անասուն չես, արա, ինչ ես ուզում դու ես ազգից։ Քեզ 1000 անգամ ասինք, ձեռքերդ հետ քաշի եկեղեցուց, արա։ Էսի առանց կոնստիտուցիա բան ես անում, արա։ Աշխարհի ամենաանօրենք բանն ես անում։ Խոսում ես օրենքից, խոսում ես դեմոկրատիայից։ Դու խուլիգան ես, արա։ Մելկի խուլիգան են, դիշովի խուլիգաններ են ելնում, է։ Երեկ հա կայնել է ժողովրդի գլուխը լվում ես, ասում ես ես որպես եկեղեցական անձ, քրիստոնին հետնորդ, ուզում եմ ստորագրեմ, ընդ գրած է, ստորագրում է պրեմիեր մինիստրը Հայաստանի։ Խես մտնում, արա, դու պետություն ես, խես մտնում եկեղեցու գործերի մեջ։ Դու ինչ գործ ունես, կոնստիտուցիայով գրած քո կոնստիտուցիան խախտես։ Դու խուլիգան ես, պրոստը մելկի խուլիգան։ Հարգելի հայրենակիցներ, ինչ եմ ուզում ձեզ խնդրեմ։ Վաղը բոլորով մեկտեղ հանկարծ դուրս չգաք էս խուլիգանի հետ։ Սա ինչ ա ուզում անի։ Վաղը նա ուզում ա խաչակրաց արշավանքին փորձի տենա ինչքան մարդ ա հավաքվում, եւ նրանց հաջորդ անգամ ուղեկցի եկեղեցի կաթողիկոսի վրա բախումներ հրահրի, հայ ազգին տանի դեպի բախման։ 5000 երեխուն թաղել ա քիչ ա, մարդու կնգան բաժանել ա, սև ու սպիտակների արել ա, հմ էլ տանում ա բախման։ Երկիրը տանում ա իրար մեջ բախման, արուն թափելու։ Խնդրում եմ ձեզ, կանցեք անցով հասկացեք, թասիբներդ, նամուսներդ հավաքեք։ Եկա մարդիկ եք Հայաստանում ապրող, վերջացրեք սա։ Սա բերելու է արնահեղության։ Եթե նա գնաց եկեղեցու վրա, ստեղից, աշխարհի վրից լիքը մարդ ա գալու եկեղեցին պաշտպանելու։ Եթե դուք ի վիճակի չլինեք մեր եկեղեցին պաշտպանելու, 3,5 միլիոն մարդ ստեղ ապրում, 2 միլիոն Ամերիկայ ապրում, 1,5 միլիոն Եվրոպայ ապրում։ Ես գիտեմ, որ մարդիկ պատրաստ են թռնեն գան, իրանց հոգևոր Աստծու տունը պաշտպանեն։ Ստեղ գործը չի եթում է կաթողիկոսի համար, ստեղ եթում է մեր եկեղեցու կռիվը, սա անում է ուրիշ բանի համար, քանդելու մեր սրբությունները։ Հավաքեք խելքներդ, գլուխներդ, վաղը չեթակ մասնակցեք։ Էս շիզոֆրենիկի, որը քանդել է ձեր երկիրը, քանդում է ու քանդելու է իրա տարած քայլերին, ինքն էլ ապրելով Սամվել Կարապետյանի տան մեջ, ով որ իրան այդ տունը առել է, նվեր ա տվել ժամանակին Սերժ Սարգսյանին, հիմա ինքն անդե ապրում, այնտեղից էլ սենց գորդի-գորդի խոսում է, թուղթը ստորագրում է։ Հələ մի հատ տես, դու ում փողերով առած տան մեջ ես ապրում, ում ես դեմ եթում, ում ես նստեցնում, նոր դեմոկրատիայից խոսում, այ շիզոֆրենիկ։ Մեկը սաղ վերջանալու է, վերջանալու է, սաղդ պատասխան եք տալու Աստծու դեմ, Աստծու պատիժը դաժան է եւ արդար, եւ դա լինելու է, կարակ չկասկածեք, մնաք բարով։